Բարև ձեզ եւ բարեկալոս Տարում Գեյմերալիք ձերդ ինչպես միշտ ես մորմոնու ես Սոժող ջան մենք միասին խաղանք մեր շատ հետաքրքիր խաղ որը դուրս ա եկել ես վերջերս ու արդեն հասցվել ա սիրվել շատ մարդկանց կողմից խաղը բավականին շատ մարդիկ քաշել են ու օդզիվները կարդալով հասկանում ես որ շատ մարդկանց ա դուր եկել ես Սոժող ջան հուսով եմ որ ձեզ է դուր կգա ու եթե սենց ասեմ ես ֆորմատի վիդեոները ձեզ դուր գան ես բավականին հաճախ կնկարեմ տարբեր խաղեր ու հերախոսի խաղերի նկատի ունեմ ու բավականին շուշուտ դուրս կգամ վիդեոները, նենց որ Ժողջ ջան, եթե ուզում եք շատ վիդեոներ այս ֆորմատով, հա, iPad-ի խաղեր կամ հեռախոսի խաղեր, ուրեմն անպայման լայքեք այս վիդեոն, եկեք փորձենք հավաքել այս վիդեոյի տակ 800 լայք, իսկ հիմա 800 լայք առանց որևէ խնդրի կհավաքենք ու անպայման Ժողջ ջան բաժանորդագրվեք ալիքին, եթե առաջին անգամ եք ալիքում, իսկ մենք եկեք երևի թե սկսենք, ես մի հատ ձենը մի քիչ իջացնեմ, որտեվի մոտ ահավոր բարձր եմ երաշտության ձենը ու եկեք սկսենք այս խաղը Ժողովուրդ ջան խաղալ, խաղի անունը Aquapark Evo ու արդեն անունից կարելի հասկանալ, որ ակվապարկի մասին է խաղը, այսինքն ջրաշխարհոտ ինչ-որ տեղ է, հա, ու մենք պետք է հիմա փորձենք առաջինը հասնել տեղը, այս խաղը սենց ասած լայվ խաղ ունի, ու կոպիտ ասած այս խաղը ոչ թե պետք է խաղալ այս տրուբեքով սղալով, այլ պետք է խաղալ այս տրուբեքը թռնելով, ու պետք է փորձենք առաջինը հասնենք, չգիտեմ այդ մեր մոտ ոնց կստացվի, բայց ամենայն դեպս այսինքն ինչ-որ տարբեր ուղիներ պետք է փնտրենք, ահա, ոնց որ թե ստացվում է մնում մեզ արա դուք եք ինչ արին օփ առաջինը հասանք շող նայեք մեկին խփին գցինք մեկին չգիտեմ ինչ արեցին բայց առաջինը հասանք ամենայն դեպս մենք բոլորից շուտ էինք հասել այդ ֆինիշնի մասին բայց չգիտես ոնց եկան մեզի ու նու անցան հա բայց վերջում կարեցանք տակից դուրս գանք լավ գնացինք գիտեմ ասեմ որ ստեղ Հայաստանի դրոշով էլ բավականին շատ խաղացողներ կան նայեք հիմա պրիամոթ հրնում ենք ամենավերջը դզեց տակ օպա առաջինն ենք հա Օպա, հա առաջինն ենք։ Չգիտեմ ոնց է ստացվել, որ Հայաստանի դրոշն էստեղ կա։ Իդեպ ես հիմա խաղում եմ Wi-Fi-ի անջատած, այն փաստը, որ խոսքի կա, որ հայերեն խաղում, ու պրինցիպի կարա էդ էլ լինի, բայց ինձ թվում է, այստեղ ռազմաբոճիկները ինչ-որ կապ կարող ունենան հայերի հետ։ Ճիշտ ես չեմ կարա 100% վստահ ասեմ, բայց ամենայն դեպս կարա գրեք կոմենտներում, ու անպայման գրեք խաղում եք դուք այս խաղը, թե չէ նա մեկտել էր հայկական դրոշով։ Ճիշտ է, հիմա էլ դրոշը չի երևում, բայց լավ, իդեպ մեր մոտ դրոշ ցույց տալիս է, թե մենք ինչ որ դրոշ ունենք, թե չէ։ Ոնց որ թե ցույց չի տալիս, так, էսի վիբրացիան, ու վիբրացիան մեզ էստեղ պետք չի, բայց լավ, գնացինք առաջ։ Ուրեմն հաջորդ ռաունդը, Ժողջ ջան, մենք էս 3-4 ռաունդը իրար հետևից արդեն առաջի տեղն ենք գրավում։ Հիմա էս արա էս բաները պետք է անենց անենք, որ մեզ չխանգարեն, ստեղից սիրուն ձևերով թռնում ենք։ Միշտ չի որ կարանք թռնենք, Ժողջ ջան, որովհետև եթե բախտներս չբերի ու մենք մի քիչ սխալ, այ, սխալ թռնենք, ուրեմն կարանք հայտնվենք լճի մեջ։ Էդի լավագույն դեպքում կարող անենց ստացվի, որ դաժե լճի մեջ չհայտնվենք, եսին որտեղ հայտնվենք, այնպես որ օպա, պետքա զգուշ լինենք, իսկ ստեղ պետքա օպա աշխատենք առաջ տեղը բռնենք, պրինցիպի առաջ տեղը բռնեցինք, էլի վերջի խաղացողին շփրտեցինք, ասենց ասած այդ մեր գորկից դուրս ու ոնց որ թե ստացվեց, հա, մեր մոտ նորմալ առաջ տեղը բռնելը։ Հերթով առաջ տեղը բռնելով գնում ենք, ինտերնետը չեմ ուզում Ժողջ ջան միացնեմ, որովհետև եթե ինտերնետը միացնեմ, ստեղ լիքը ռեկլամներ ա վերելու, այնպես որ հեջ Հիմա շունի ինտերնետով խաղալ է, իսկ սենց առանց ինտերնետի, օպա։ Так, հիմա մնում է հասկանանք, որտեղ ենք մենք պասատ կանելու։ Ահա, էսի մեկ պասատքի տեղ, ու էս էլ երկրորդ պասատքի տեղ, էլի սենց ասած լայվ խաղերի միջոցով, так, մնում է չընկնենք, բռնում ենք առաջի տեղը, որ սովորական ուրեմն բանով իջնենք, փաստորեն սովորական գորկով իջնենք, մեզ հաստատ աբգուն կանեն, չգիտեմ ճիշտ ասած ո՞նց է լինում, բայց լավ։ Իդեպ coming soon, չենք կարա փաստորեն սկիներ ընտրենք, հա, փաստորեն այնքան թազա է խաղը, որ սկիները չեն ավելացրել։ Լավ գնացինք, так, ստեղ միանգամից ամենա ներքևը կարող միանգամից փորձենք բան անենք։ Չնայած չի ամենա ներքևը սենց տենեցի չենք, բայց ես ուզում էի փորձեի միանգամից Ժողջ ջան բասեինի մեջ ընկնել, կարող է դա ստացվեր, բայց լավ, ամենայն դեպս ինչ որ է, կարևոր է առաջ տեղը բռնելով կամաց-կամաց այդ մենք այնտեղ տեսակ Դոնալդ Տրամփի սա Էդգար, Էդգար ջան բարև, ես երևի խաղա օրը խաղացողներից ինչ որ մեկը նիկը դրել է Էդգար ու տենց բոտը ֆիքսել է, հա, իրան խաղի բոտը։ Այնպես որ շատ հայր կան խաղացող, Ժողջ ջան, անպայման գրեք կոմենտներում, խաղում եք դուք այս խաղը թե չէ, կամ խաղացել եք գոնե թե չէ, որովհետև նա
Edgar Allan-ով խաղացող տեսանկում ոնա ֆիքսվել էր առանց բան ինտերնետի, ну sense ասած offline ռեժիմի մեջ։ Դզեց։ Լավ, հիմա էլի առաջ տեղ բռնեցինք։ Նայեք, լինչ օրագին գնում, որ ո՞նց sense-ս կարող արագ թռնեմ։ Չեմ հասկանում։ Դա, օպա։ Այսի արդեն, այսի շատ վատ էր, որովհետև փաստ կենք անում ուղիղ բանի մեջ։ Խոտերի մեջ։ Ուսով մեր այսքան անցած ճանապարհը չի զրոյացել, ու մենք կարինանք հիմա նորից վերականգնել ես ամեն ինչը, ահա, ասես կամած-կամած թռելով եկեք գնանք, հա, որովհետև ոնց հասկացա, այս քարտեզում այտենց միանգամից մեծ հեռավորությունների վրա թռնելը մի քիչ դժվար է, այնց որ այ այսի նորմալ է։ Օպա, այնց որ ասես կամած-կամած սիրուն ձևերով կբռնենք մեր համար մեր առաջի տեղը ու էլի սիրուն ձևերով փաստ կկանենք։ Ահա, ուրեմն մենք որ աշխարհն ենք հասել, ժողովուրդ ջան, մենք հասել ենք եսի ինչ որ կարուսելների աշխարհի նախավերջին էտապը, 16-րդ աշխարհ, ասած կոպիտ ասած։ Օպա, վերջի տեղերով այդ մենք մեր համար, լավ։ Հեսա կդառնանք ռեսկի առաջի տեղը։ Օպա, ես ասեցի, ես ինչ, հա։ Արա, էսի։ Էսի ինձ թվում է որ բռնենք, ժող։ Էդի որ բռնենք հաստատ բան կլներ։ Արագություն կտար, ինձ թվում է այդ արագությունների շնորհիվ են, հա, մարդիկ փաստորեն այնտենց լավ արագություն հավաքում։ Նայեք, այնտեղ էլի թռնողներ կան, դզեց։ Դակ, ստեղից, արա, կհասնե, չի ասանք, ժող ջան, տեսակ, մի փոքր չէ, երիկեց ընդհանրը, որ հասնենք։ Դակ, Տրամփ ջան, բարև, ես ինչ-որ Ամերիկայի հետ կապ ունեմ, ես լակացյան, լավ, դակ, եսի սենց, կարող է փորձենք, այ, այնտեղ թռնենք, կհասնենք, չենք հասնի, նայեք, մի քիչ չէ, երիկեց, լավ, մի հատ ենք փորձանում, բայց այս անգամ կարանք պրինցիպի ավելի վերևից թռնենք, միանգամից փորձենք հասնենք այնտեղ, դա այստեղից օրենքով պետք է հասնենք, աչաչեսի, էսի ոբշե վարի գնացինք, ժողովուրդ, էսի գոնե ջրի մեջ փասած կարեցինք, ժող, թե չէ, այն մնացածը շատ ցավոտ էր, սնայպեր է, հա, էլի, հայ, ինչ-որ մեկը ոնը դրելա սնայպեր, դակ, ահա, գնացինք, դակ, թռնում ենք, ոպա, մի հատ ենք թռնում, ինձ թվում է, ժող ջան, սկիները կարողա, կհասնենք, կարողա նրանից ցույց չեն տալի մոտ, որովհետև ես խաղում եմ offline ռեժիմում, ժող ջան, վաճառը արդեն ասեցի, ոպա, դակ, էսի սենց, սիրուն ձևերով իջնում ենք, ու մի հատ ենք փորձը միջնել, դակ, հոպ, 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 առաջինը ես եմ, ոպա, այս սենց, վերջի պահին էլի կարեցանք ապգոնանենք ու բռնենք առաջի տեղը, ու մնաց, հա չէ, թազ աշխարհ բացեցինք, դզեց, 5 անգամ փաստորեն անցնում ենք մի աշխարհով, բացում ենք թազ աշխարհ, իդեպ աջ կողմում էլի Հայաստանի դրոշն է, դզեց, դակ, արա խի, խի չէ ասանք, դավ, իդեպ ստեղ ծավոք սրտի բան չկա, որ մի անգամից ուրեմն սխմենք վերականգնվի փաստորեն, նու, նորից սկսենք, հա, դակ, լավ, ուրեմն կամաց-կամաց ենք փորձում, էսի ուրեմն 1, էսի ուրեմն 2, ոչ ինչ 2 այս աշխարհը, ժողովուրդ, դակ, այստեղ սենց, ստեղից կարանք մի անգամից այնպես լավ ներքևները փորձենք, պասատ կանենք, ահա, էսի սենց, կհասնենք, օպա, ծերը ծերին, բայց հասանք, օպա, մի հատ էլ, ու էսի ամենավերջին մասնը, ժողովուրդ, էսի աշկիս, հեսա մեզի կհասնեն, տակ չենք թողում, որ հասնեն, գերմանացին, ահա, չհասավ, չթողեցինք, նու հասնելը հասավ, բայց պրոստը չթողեցինք, որ անցնի, այնց որ շատ լավ ստացվեց, ու էլի 308 ոսկի պլյուս եղանք, հեսա կփորձենք նետ խանութը մտնել, տենանք թե խանութում ստե ինչը կատարվում, տակ ստեղ թռնելու տեղ կա, պրինցիպի թռնելու տեղ կա, բայց հլը որ շուտ այնց թվում է թռնելու համար, հլը այսենց մանր-մանր պտի որ թռնենք, ահա, այստեղ կհասնենք, պտի որ հասնենք, է, արա խի չէ ասան, ես ասի կհասնենք, ժողովուրդ, այն որ մի քիչ էր մնացի, ահավոր քիչ, լավ, տակ, ստեղից ուրեմն այսենց, ոպ, կամաց, ուզին որ ասում ես զգուշ կամաց հիմա այդ վիճակն է, ահա, այսենց, տակ, ստեղից իջնում ենք այստեղ, հլը որ չենք շտապում, առանց շտապելու մեր համար հանգիստ սիրուն իջնում ենք, նայեք, հիմա այստեղից թռնում ենք ուղիղ, արա ուր, ես այդտեղ չէի ուզում, ահա, այստեղ, սիրուն ձևերով թռնում ենք ուղիղ ներքև ու գրավում ենք առաջի տեղը բավականին մեծ ատրիվով 270, մեկ փաստորեն ինչքան շուտ ենք հասնում, այնքան շատ կոպեկ ամ ես տալի,
Da, ist der, wurde man nicht daran getrennt. Es ist, wurde man mit Aschkarne, ne? Prinzipiell schaut Aschkarne nicht gar. Da, mehr Geld, wie der Kat Aschkarne. Ja, Skinne da, Skinne, Rasrabutschne, Jan Skin da, aber wie zahle ich denn? Schnell ist das, der macht ich Skinne da, wenn ich auch ein bisschen. Da, Kopa, ne, Geist, der mir ankommt, ist mein genau, wenn er nicht kämpft, ne, der ist mit Personage, der Kaffarah, hat sich voraus. Passt drin. Opa, passt drin. Karik, Chikar, Faralu. Es ist sens, mir hat der alles der Wobank Turnum, wo er halt ne Wobank Amena Arachina. Ist so, Jan, wo ich mir das Bild mal kam. Arachin denkt der Hasnum, kam er dann ab, ist der Chen Kasnum, prinzipiell. Heute sind schon Bonas, das muss ganz leck. Kam er dann gegen Menke Gauber, wo Menke geht ihm. Tax, Nomen, Eli, hi, opa. I see, jetzt will ich Lapchet, go, was der Kurzeng. Passt gar nicht. Nur haben wir den Passelli GD Match gone. Mit Personage Schatz, Tange auf. Passt gar nicht los. Love. Genau, Zink. Tax, der wohnt sein guter Mann Turnum. Ja, sind sein Turnum. Ah, I see, make. Tax, Hajor Turnum. Oh, aber Porzing, wir haben kein Snake. Hast du den Job? Ich check Gartzing. Schenk hast du. Eli Miki Scheriki. Miki Schat, Kis Scheriki ist auch gesagt. Love, genau, Zink, Garage. Tax. Kamatz, kamatz, ich komme mal in die Sportzink, mehr mal sieht und sehen wir, wie schnell. Opa, ich seh's. Tak, Steritz, passt gegen Kanum Steg. Steritz, Kasning. Ala, hi! Ich schau's an. Ist das die Kasning, eh? Da, passt du in die Adrachen, gell? Geh lieber mit der Sport zum Passat Kanel, weil es lauwe sein kann. Hast du das Manner, Manner in Kanelu? Was ich mag. Tak, hätte. Ist hier, oh. Так, mir geht's doch sonst akkurat nicht mehr, aber ich denke, ich denke, Hajort, ah, ist der mit Hajort geil, dann nur, ist der jetzt ins Tomat, dann, ich denke, gar nicht, ich denke, ich habe aber nicht gegeben, aber ich gar nicht, gar nicht. Passt dann, opa, es wird geht echt gar nicht, wie schnell, opa, oh, Mensch, hi, auch alle gezogen, und sie ist ja nicht, ich muss das Chance, dass sie fixen wollen, mich nicht, weil es, läuft da. Ah, Kabel, alle Kabel, was? Kabel, Kabel, genau. Alla, opa, so, Eli drückt den weg. Ja, aber kick es wird, die Etappe nicht ausnehmen, Jojan. Opa, hast du denn? Sind das jetzt mehr Aschkarte gebaut, sind? Ich meine, das Aschkarte nicht, wenn du da aufhängst, dass man kaum was kriegt kann, weil jetzt haben wir den Depass. Ist du, man hätte ich gekriegt, aber der Aumen ankam, nur die Sebo weg. Eins nun, oh, na, da wird Eli nicht nur die Sebo von uns nehmen. Das ist schade, aber. Tak, der wurde man passat, kein Kanum, der Piste. Oh, Steritz, ich kiss uns das Ganze. Stippatz. Opa, Lenkum, Lenkum. Che, Lutteristates. Jogging in Challenge, Verchi Point, Jogger. Verchi Point, Tashing Teravia Simur. Chorsas are Ekor, Hissun, Nekope, Kuneng, das ist. Love Jogjan, jede Bitte ist gerade auf Verchas, denk mir das über Video. Und so, wenn Havane Zik, jete Havane Zik, oder man ein paar Mal like ich das Video, Havak, mein das Video, tak, utau like, wo, gerade kommentieren, gregt, hey, Hajort Video im Inchachachang, mein Kidal, hey, Terrakus Inchachachang, nennst du Jogjan, Anhamberg Spassern, seht, like ihn, und kommentieren, ist gestern, es kann nicht sein, dass ich das nicht spät mich, dass ich auch mal eine Gande, wenn Hajort Video nicht um Hajort Video.